Գյումրիում հայկական ակնաբուժության նախագծի Օհանես Ջանխաչիկյանի անվան մարզային ակնաբուժական կենտրոնը տեղափոխվել է Գյումրու բժշկական կենտրոնի նոր, ավելի ընդարձակ ու հարմարավետ տարածք։ Կենտրոնը, որը հիմնվել է 2018 թվականին Օհանես Ջանխաչիկյանի որդի Լյութեր Խաչիկյանի նվիրատվության շնորհիվ, տարիներ շարունակ ապահովել է Շիրակի մարզի բնակիչների համար բարձրորակ ակնաբուժական ծառայությունների հասանելիությունը։ Մենք գտնվում ենք այս ակնաբուժական բաժանմունքում, որը նորացված է, տարածքը այլ է, վիրահատարանն է միացված, այսինքն համալրված է նոր սարքավորումներով։ Նոր տարածքը թույլ է տալիս կենտրոնին աշխատել առավել հարմար պայմաններում և ընդլայնել մատուցվող ծառայությունների շրջանակը։ Հնարավորությունները շատ ավելի ընդլայնված են, որովհետև ամեն ինչ գտնվում է մեկ տեղում, հարմար է և պացիենտների, և բժիշկների համար։ Օգնեց այս գործընթացին այն, որ առողջապահության նախարարությունը մեզ, ուրեմն, վստահելով մեր ակնաբուժական ծառայությանը, թույլ տվեց զորակոչ և այդ զորահավաքային խմբերին թույլատրեց հետազոտել Գյումրիում, այլ ոչ գնալ Երևանում։ Եվ այդ ամեն ինչը հաշվի առնելով մենք սկսեցինք այս գործընթացը, որը հնարավորություն է տալիս շատ ավելի էֆեկտիվ կազմակերպել բժշկական ծառայության սպասարկումը, և այժմ, երբ 65-ից բարձր անձանց, տարիքի անձանց մոտ անվճար բուժօգնություն ստանալու հնարավորություն կա, հետևաբար շատ ավելի մեծ դիմելիություն ունենք։ Այս նոր վերանորոգված տարածքը մեզ շատ անհրաժեշտ էր։ Գերժամանակակից սարքավորումներով հագեցած կենտրոնը 2021 թվականին համալրվել է ցանցաթաղանթի վիրահատությունների համար նախատեսված վերջին սերնդի համակարգերով և նորագույն միկրոսկոպով, ինչը հնարավորություն է ստեղծում վիտրեոռետինալ ծառայությունների զարգացման համար։ Նախկինում էլ Գյումրի բժշկական կենտրոնի ակնաբուժական ծառայությունում կային գրեթե բոլոր անհրաժեշտ ախտորոշիչ սարքավորումները։ Այժմ որոշ հետազոտության համար սարքեր թարմացվել են, ավելի նոր մոդելներով ենք աշխատում, իսկ վիրահատարանը, ինչպես նախկինում, այդպես էլ հիմա, զինված է ամենա, կարելի ասել, նոր համակարգերով, որոնք անհրաժեշտ են կատարակտայի և ցանցաթաղանթի վիրահատությունների համար։ Հայկական ակնաբուժության նախագիծը կարևոր ներդրում է ունեցել նաև տեղի բուժանձնակազմի մասնագիտական վերապատրաստման գործում։ Գյումրի են այցելել առաջատար ակնաբույժներ ԱՄՆ-ից և Ռուսաստանի Դաշնությունից, ովքեր համատեղ վիրահատություններ են իրականացրել տեղական մասնագետների հետ և մասնակցել բարդ դեպքերի քննարկմանը, նպաստելով կենտրոնի կարողությունների շարունակական աճին։ Глазной центр, это не только Ակնաբուժական կենտրոնը միայն շենք չէ։ Ամենակարևորը նրանում այն է, որ այն հիմնված է տեխնոլոգիաների և երիտասարդ բժիշկների ուսուցման համադրման սկզբունքի վրա, ովքեր հետագայում կտրամադրեն որակյալ ակնաբուժական օգնություն։ Молодых врачей, которые будут оказывать квалифицированную офтальмологическую помощь. Նոր տարածքի բացումը հնարավորություն է տալիս կենտրոնին շարունակել իր առաքելությունը, բարձրացնելով ակնաբուժական ծառայությունների որակը և հասանելիությունը Շիրակի մարզում։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։